Իրականում շատ ուրախ եմ եւ բարձր եմ գնահատում այն հանգամանքը, որ այս հանդիպումը տեղի է ունենում կառավարություն, քաղաքացիական հասարակություն, համագործակցություն, համագործակցության հարթակի շրջանակներում, քանզի իրականում քաղաքացիական հասարակության մասնակցությունը եւ աջակցությունը յուրաքանչյուր ասպարեզում հաջողության հասնելու գրավականներից մեկն է, եւ սա պատահական կամ շարքային ասված բառեր չեն, որովհետեւ մեր համագործակցության փորձը եւ նաեւ այն հիմքերը, որոնք դրված են, ցույց են տալիս, որ քաղաքացիական հասարակության հետ մեր համագործակցությունը տալիս է եւ դեռ բավականին լուրջ պոտենցիալ ունի տալու իր ռեալ արդյունքները։ Նախ ուզում եմ ելույթս բաժանել երկու մասի, կամ խոսքս բաժանել երկու մասի, կներկայացնեմ որոշակի աշխատանքներ, որոնք կատարվել են, եւ քայլեր, որոնք մենք պատկերացնում ենք, որ պիտի հաջորդիվ իրականացնենք։ Վերջին տարում բավականին աշխատանք է կատարվել եւ առաջընթաց է որոշակի արձանագրվել։ Նախ ստեղծվել է կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը, որը իր տեսակով Հայաստանի Հանրապետությունում բավականին լուրջ, ուրեմն, դերակատարություն ունի եւ նաեւ մասնակցային տեսանկյունից, եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, եւ ընդդիմության ներկայացուցիչներ, եւ հանրային խորհրդի շրջանակներում ուրեմն ձեռնարկվող միջոցառումներ եւ կազմակերպվող քննարկումներ։ Բացի այդ, հաստատվել է հակակոռուպցիոն ուրեմն քաղաքականության ռազմավարությունը, իսկ այդ ռազմավարության մեջ թիրախային ոլորտներ բավականին կարևորներն են ընտրված։ Նախ պիտի ասեմ, որ հենց այդ շրջանակներում է եւ այդ հակակոռուպցիոն ռազմավարության շրջանակներում է, որ ստեղծվել է պետություն քաղաքացիական հասարակության, քաղաքացիական հասարակություն պլատֆորմը, եւ այս պլատֆորմը իրականում շատ կարեւոր հենք է, որպեսզի հակակոռուպցիոն պայքարում մենք հաջողություններ կարողանանք գրանցել։ Այս պահին կարող եմ որպես փաստ արձանագրել, որ այդ քաղաքացիական հասարակություն պետություն պլատֆորմի շրջանակներում երկու աշխատանքային խմբեր արդեն ստեղծվել են, որոնք անելիքներ ունենանելու։ Մասնավորապես առաջինը վերաբերում է ապօրինի հարստացման, քրեականացման, նպատակահարմարության հարցի քննարկմանը, եւ երկրորդը՝ արկա հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի վերաբերյալ ուսումնասիրությունների իրականացումը։ Վերջին տարիներին նաեւ քայլեր իրականացվել են իրավաբանական անձանց կոռուպցիոն վարքագծի համար, թե վարչական եւ թե քրեական պատասխանատվության նախապեսման ուրեմն շրջանակներում, այդ շրջանակներում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդիրքը, որը ես ուզում եմ հավաստել եւ վստահություն հայտնել, որ մինչեւ տարեվերջ կունենանք, եւ սա լրջագույն առաջընթաց կարձանագրի այս ոլորտում։ Եվ հատուկ ուզում եմ ընդգծել, կարևորել եւ նաեւ այս հարթակն օգտագործելով տեղեկություն ձեզ տրամադրել, որ բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ վարչական եւ քրեական պատասխանատվության սահմանման օրինագիծը մշակվել է եւ ներկայացվել կառավարություն, եւ կարծում եմ, որ հաջորդ շաբաթ այն կառավարության նիստում հավանության կարժանանա։ Խոսքը վերաբերում է եկամուտների հայտարարագիր չներկայացնելու, կամ թերի ներկայացնելու, կամ տեղեկություններ թաքցնելու, կամ կեղծելու դրա համար նախատեսված պատասխանատվությանը։ Ինչպես գիտեք, միջազգային փորձը վկայում է, որ դրա համար նախատեսվում է թե վարչական, եւ նաեւ շատ դեպքերում քրեական պատասխանատվություն, եւ մենք այս առումով գնացել ենք հենց այդ ճանապարհով, նախատեսելով ինչպես վարչական, այնպես էլ քրեական պատասխանատվություն։ Բնականաբար այս առումով բարձրաստիճան պաշտոնական անձանց էթիկայի հանձնաժողովի գործիքակազմն է վերածվել, էլեկտրոնային կառավարման նոր համակարգ ներդրվել եւ մի շարք այլ քայլեր, որոնք այսօր էլ կառավարությունը իրականացնում է։ Հարգելի գործընկերներ, այս քայլերը բավական են կամ գոհացնում են մեզ։ Իհարկե ոչ։ Արդյունքներ ունենք արձանագրված, կարող եմ միանշանակ ասել այո։ Այդ արդյունքները արագ արդյունք տվող են, կամ արագ, այսպես, արդյունավետություն ապահովող են, բոլորի մասին այդպես չի ասի։ Կարծում եմ, որ մենք այսօր քայլեր ենք իրականացնում, որոնք դանդաղ նաև ուրեմն քայլերով ենք առաջ շարժվում եւ դանդաղ էֆեկտ են տալիս, եւ դա նաև օբյեկտիվ բնույթ է կրում։ Բայց քայլեր ունենք իրականացնելու բազմաթիվ, ունենք ծրագրեր բազմաթիվ, եւ այս առումով մեր կամքը անսասան է, եւ քայլերի հաջորդականությունը նաև մեզ համար տեսանելի։ Ես այս առումով պատահական չեմ համարում նաև երեք երկրի վարչապետի կողմից տրված հանձնարարականը, որ անհրաժեշտ է ակտիվացնել կոռուպցիայի դեմ պայքարը, ընդ որում ներդնել շահերի բախման կարգավորման ինստիտուտը, օպտիմալացնել պետական համակարգը եւ բարձրացնել դրա գործնեության արդյունավետությունը։ Այս համատեքստում ուզում եմ հատուկ նշել հենց քաղաքացիական հասարակության հատվածի հետ մեր համագործակցության արդյունավետ փորձը, որովհետեւ մեր գործընկերները բավականին լուրջ հետազոտություններ ու վերլուծություններ են կատարել, եւ ես այսօր էլ ուզում եմ այս առիթն օգտագործելով կոչ անել, որ եթե կան հստակ շատ ուրեմն գաղափարներ,
որոնք կարող ենք իրականացնել, մենք պատրաստ ենք ու բաց ենք քննարկել քաղաքացիական հասարակության յուրաքանչյուր ներկայացուցիչի հետ։